Սկսվում է ճանապարհը դեպի Բրազիլիա։ Եվ ինչքան էլ որ հեռու թվա վերջին կանգառը, հասնել դրան հնարավոր է, երբ զգում ես քեզ մի մեծ ամբողջի ուղիղ կեսը, երբ կազմում ես համառ պայքարի ուղիղ կեսը, երբ դառնում ես ախտանակած խաղի ուղիղ կեսը։ Մենք մեր ազգային հավաքականի կողքին ենք, որտեղ էլ լինեք, ով էլ լինի մրցակիցը։ Հուրա! Ֆուտբոլի 2014 թվականի աշխարհի առաջնություն, ընտրական փուլ, Մալտա, Հայաստան, սեպտեմբերի 7-ին, ժամը 22-ին, ուղիղ հեռարձակմամբ, Armenia TV-ի եթերում։